Кристаллайн, Амов Джур, Патмакан Ахпюриц. Ազնի վիրավաբան, նրա տատախազեղա ժամանակ, ինչ ազնի վայեղը իրավունքի արդարադատության խորհրդանի շուղակի, բանա հոկտեմբերի 27-ի գործի քննությունը իրականացնող քնչական խմբի ղեկավարն է եղել զինվորական տատախազ, տեսակ ոնց բացահայտեց հոկտեմբերի 27-ը, այն դեպքում, երբ որ հոկտեմբերի 27-ի հանցագործությունը իրականացրած բոլոր անձանց, այդ պահին իշխանությունները կարողացան անվնաս, առանց մեկի քթի ծայրուն գալու, առանց մեկին սպանելու, վերցնել ու հանձնել իրավապահ մարմիններին։ Ջահանգիրյանը տեսակ ոնց կարողացավ այդ գործի քննությունը նենց կազմակերպի, որ այդ հոկտեմբերի 27-ը բացահայտվի։ Նա ազնվագույն ազնավորություն է, բայց հիմա ոնց է զբաղեցրել ԲԴԽ-ի նախագահը։ Ճիշտ է, ինքը 67 տարեկանում այդ պաշտոնը ստանձնել է, երբ որ ԲԴԽ-ի մյուս անդամի լիազորությունները 65-ում լրանում է արդեն։ Ու հիմա պարզվում է ինքը զավթել է ԲԴԽ-ի նախագահի պաշտոնը, հետն էլ ասում է, գիտես ինչ, դու կամավոր գնա, որ սահմանադրական դատարանի նման ԲԴԽ-ն էլ չավիրվի։ Բայց ինքը մի հատ էլ հլը ընդունում է, որ փաստորեն պարզվա, որ մեր սահմանադրական դատարանն էլ տենց բան է եղել, ներ խաղաղություն հաստատել, այդ ինքը մեծացնել մեր, մեծացել չէ, քանի 1040 կմ, շատ են, բանը արդեն այն աստիճան են մեծացրել հայրենիքը, որ ԲԴԽ-ի, ասեմ ԲԴԽ-ի, ԿՊ-ի պատգամավորներից մեկ են, որ առանց աշակերտի դասապարապետ դպրոցում, որտես մեկը կա չէ, անուն չեմ հիշում, այդ տարիքով մարդը վերջը, առողջություն իրան, և անդման, ասում է, բա չեք լսել դրան, ասում է, ես այնքան պարտաճանաչ մարդ եմ, որ դպրոցը, որ դասատու եմ եղել, գնացել եմ աշակերտ չի եղել, ես իմ դասը պարապել եմ, դուս եմ եկել, բա տենց բաներ են չէ, նա Տիգրան Մեծի քննադատում է, ասում է, Տիգրան Մեծը, Տիգրան Մեծի ժամանակ, գնուխը պատովա տվել, Տիգրան Մեծը, ես ինչ բաներ, հիմա իրանք ցենց, քանի որ ստեղծել են այդպես մի հատ հզոր երկիր, ծովից ծով չէ, օվկիանոսից օվկիանոս Հայաստան, դրա համար ասես դրած մշերը քննադատում, աչքաձախ Տիգրան Մեծ չէ լիովը լինի, եկ է պարզվում է, որ նաև մեր արդարադատության ոլորտում նման բան է եղել, բայց ես չգիտեմ, պաստորին ԲԴԽ-ն հաստատում է, որ Գագիկ Ջահանգիրյանի ձայնը, ես ասում կարող է բանը, չէ, հաստատում է, բայց ասում է մի կտոր հացերը մեն մարդը, իսկ ագրեգային համասանի թորնիկն էլ է ներկայել այդ խոսակցությանը, այդ պիտի որ են էլ դել էր, հա, այն է պիտի դել էր, էլի, եթե այդպես գախնալսում բան այլ է, ընդհանրապես թորնիկի գախնալսման գործերն էլ ստացվում, հիմա պիտի ճշտեն, կարող է դել է թորնիկը գախնալսը, մի 2000 ուսանող բերեր այդ հացին մասնակցեին, ընդ կրակ վառեին, ջուր բերեին, Ջահանգիրյանի ոտերը լվային, բան անեին, ասես գործեր կազմակերպեին։ Մի քանի ուղություններով, ինչով է սա խայտառակություն, սենսացիա եւ ինչու պետք է Վարդյան առաջ հրաժարական տա, ինչ ըստ էության այս ձայնագրությունը բացահայտեց այսօրվա իշխանությունը իդեվս Ջահանգիրյանի ԲԴԽ ղեկավարի ինչ է անում, ինչ վիճակում է դատական համակարգը, միրոպ է, դատական համակարգ, որպեսի կոչվի դատական համակարգ, նա պիտի նախ անկախ լինի, այսինքն մեր սահմանադրությունը դատական համարում իշխանության են թևը, որը գործում է ինքնուրույն, իշխանության մյուս թևերից անջատ, հիմա եթե Ջահանգիրյանի խոստովանությունը իրաքյաբաբ ուտելուց հետո վկայում է, որ դատական համակարգը գտնվում է քաղաքական ներխուժման թիրախում, ընդ որում վկայակոչելով և սահմանադրական դատարանը, և բարձրագույն դատական խորհուրդը, որը ազդեցություն ունի բոլոր մակարդակի դատաներին, նշանակում է, եթե այդ մարմինները այդ ձևով են այնտեղ որոշում ներկայացվում, ուրեմն դա դատական համակարգ գոյություն չունի։ Ես խնդրում եմ, որպեսզի մենք հիշենք նաև մյուս գաղտնալսումը Վանեցյան Փաշինյան խոսակցության, եթե որ դե ազգային անվտանգության ծառայության դե կապ չունի այդտեղ ազգանունն է, որովհետև ես չեմ կարծում, որ Վանեցյանը տենց վարվել է, հիմա Աբազյանը տենց չի վարվում, կամ չգիտեմ, Արգիշտի Քյարամյանը տենց չի արել, կամ մյուսը տենց չի արել, վարչապետին զեկուցում են, ասում են դատավորի հետ խոսել եմ, ասել եմ կալանք կիրառես, այդպես ու զեկուցում է վարչապետին, այսինքն եթե զեկուցում է վարչապետին, նշանակում է նա ոչ թե ինքնագլուխ է ինչ-որ բան արել, այլ վարչապետը նախորդ գաղտնելուսումը չկա, բայց այս խոսակցությունը հուշում է, չէ, որ նրան հանձնարարական է տրվել, ասել են նես կանեք դատարանների վրա ած և ճնշում գործադրեք, որպեսզի նրանք կալանք կիրառեն, այսինքն այս խոսակցությունը, նախորդ խոսակցությունը, սրանց համադրությունը և վերջը մեր իրականություն, ինչ որ մենք հրապարակային դաշտում ենք տեսնում, վկայում է, որ ընդհանրապես
Դատական համակարգ գոյություն չունի։ Գոյություն ունի մի հատ փակ ակում, որ Ամերիկայի դեսպանի, Եվրամիության դեսպանի, մյուսների հետ միասին Դանիել Լիոնիսյանն ու Մեկելո Մյուսով հավաքում են մի հատ փակ Մայրոտ Հույրանոցի միասին։ Մի մարդ իրեն հոպաները պայմանավորված։ Նայել գալիս է մեջները կանգնում գլուխակովում, ասում է մենք ժողովրդավարական երկիր ենք, արդարադատությունն ենք, ժողովրդավարական ինստիտուտներն ենք եւ այս մեր պետությունը կործանված է եւ այս ամեն ինչը դրա հերթով, հերթով մեկիկ-մեկիկ դրա ապացույցներն ու վկայությունն է այս ամեն ինչի։ Հիմա ասենք, լավ, Ջահանգիրյանի այս խոսքը, որ չլսենք, ինչ է, կարող է մեկը մտածում էր, որ դա տենշի, ուղղակի նման փաստերով այս ամեն ինչը ապացուցվում, այսինքն հիմա որ էլ ընդհանրապես իրանք այլ կարծիք ներկայացնելու հնարավորություն չի։ Հիմա ասենք, թե Ջահանգիրյանը գաղտնա լսված, Արման Դիլանյանի ու Վահե Գրիգորյանի խոսակցությունները, որ գաղտնա լսված լներ, դուք պարզ չէ ինչեր էր պարզվելու, թե ինչ է կատարում սահմանադրական դատարանը։ Չէ, բայց ինչքան էլ դեթե դու անբարոյական ես, մի օր դա պայթում է, չէ՞։ Տեսակ որ Ջանգիրան իր վերանով ասես, թե ինչ են արել Սադայում։ Այո։ Դե հիմա դա հիմա ասեք, թե որ ինքը չի ասում։ Եթե դեռ չկա, դա չի նշանակում, թե ինչ է կատարում։ Ուղղակի դրա գաղտնալսումները չկա, բայց ասենք արդյունք օտենում ենք ինչ է կատարում սահմանադրական դատարանում, ինչ է կատարում մյուս թևերում։ Ինչ է դատախազությունն անկախ գործում։ Այսքան ժամանակ բարձրաձայն ասում ենք, ես տեսեք, ես վստահ ասում եմ ձեզ, Արթուր Դավթյանին ձերբակալելու են։ Հեսա, երբ որ նրա պաշտոնավարման ժամկետը ավարտվի, եթե նա այս երկու ամսվա ընթացքում իր պաշտոնական պարտականությունը չկատարեց, Նիկոլ Փաշինյանին չձերբակալեց, ոչ մեկից լավը ինքը չլինի։ Տարոն Տոնոյան, ասենք ինչա, ինքը գիտեք ինչ նախադեպա ստեղծել, որ գործող գլխավոր դատախազի ձեռով նախոր դատախազներին ձերբակալի, ու դա էլ Արթուր Դավթյանը, ճիշտ է, Գևոր Կոստանյանի հիմա ուրա, հետախուզման մեջ, Աղվան Վարդանյան, Հովսեփյանը ուրա, ԱԱՀ-ի վաղ քնչական մեկուսանում կալանքի տակ, ով այդ որոշումները կայացրի, գործող դատախազ Արթուր Դավթյանը, հեսա Նիկոլ Փաշինյանի օգնականն է դառնալու հաջորդ գլխավոր դա, օգնականը, ասենք ոչ թե որը երբևէ դատախազության համակարգում չի աշխատել, երբևէ դատախազ չի եղել, դատախազական կոչումներ չունի, մի բանով է հայտնի նշանավորվել մինչև հիմա, որ միջամտել է ապօրինաբար քննիչի գործողություններին, ցուցումներ է տվել գրավոր քննիչին, հեռախոսա զրույցը Viber-ի ձայնագրությունը հրապարակվել, որ խորհրդակցություն ենք անում Աննա Վարդապետյանի մասնակցության, վարչապետի օգնականի, ու մեկ էլ պարզվում է քննիչի կողմից ստացված բանկային գաղտնիք հանդիսացող տեղեկությունները փոխանցվել են նաև Աննա Վարդապետյանին։ Այսինքն Հայաստանը մի երկիր է, որտեղ բանկային գաղտնիք հանդիսացող տեղեկությունները իրավապահ մարմինները ձեռք են բերում և փոխանցում են վարչապետի օգնականին, որի պաշտոնը համարվում է վարչական պաշտոն, հայեցողական պաշտոն։ Հիմա այս բարևարկությամբ գործիչը վարչապետի օգնականը դառնալու է հանրապետության գլխավոր դատախազ, ու քանի մոլեկուլ նյութապետ մարդու ուղեղում, որ ինքը հասկանա, որ այդ նույն ճակատագիրը ձերբակալությունների գալու է հասնի իրան, եթե ինքը իր պարտականությունները հիմա չկատարի, եթե ժամանակին Դավիթ Տոնոյանը, Օնիկ Գասպարյանը նոյեմբերի 9-ի լույս 10-ի գիշերը, Իրան Խաչատրյանը, մյուս գեներալները հյուրընկալել էին հայրենիքի ամենամեծ թշնամուն իրանց բունկերում, բայց որ չէին իջի այդ բունկերը, ասեն գիտես ինչ, երիտասարդ, այդ բունկերը կառուցված է նրա համար, որպեսի պատերազմի ժամանակ պետության ղեկավարը գա այստեղից ռազմական գործողություններ եւ պետություն ղեկավարի առաջին հերթին։ Էդի կառուցված չի դրա համար, որ պետության ղեկավարը պատերազմը տանուլ տա, կապիտուլյացիոն հայտարարություն ստորագրի, գա ասթե իր կեղտոտ մարմինը պաշտպանի։ Չարեցին, չէ՞, ինչ որ պիտի անեին այդ ժամանակ։ Դե հիմա ուտում են հերթով։ Նույնը կարողա չի վերաբերում հիմիկվա գլխավոր դատախազին։ Դե թո դհոլ նվագի, ինչ ասեմ։ Հետո ինքան դեռ պիտի նկարվի։ Որովհետեւ եթե պետությունը այդ բոլոր գործիքակազմով, այդ ամեն ինչով կործանվում է, դա բոլորի տուննա գալի հասնում, բոլորի դռաննա գալի հասնում։ Այսօր մեր ժողովրդի կյանքի ողբերգական օրերից մեկն է։ Ուղիղ 1 տարի առաջ այսօրը տեղի ունեցել իշխանազավթումը, խորհրդանական ընտրությունները եղել անցած տարի այսօրը, հա, Աստվածին։ Երբ որ Արմեն Սարգսյան, Նիկոլ Փաշինյան, Գագիկ Ծառուկյան եւ Էդմոն Մարուկյան հանցավոր խումբը ավարտին հասցրեց իշխանազավթման հանցագործությունը։
Հիմա ինչ 1 տարի հետո ինչ վիճակա Նիկոլ Փաշինյանը իշխանության ղեկինը, Արմեն Սարգսյանը փախել է երկրից կասկածելի Քաթարյան եւ Եմիրությունների այցելություններից հետո փակծրաներ փոխանակող երկրների բացարձակ միապետություններից որտեղ ֆինանսական վերահսկողություն իշխանության մարմնի վերահսկողություն գոյություն ունի ընդեղ կատարած իր կասկածելի այցելություններից հետո Նիկոլ Փաշինյանի այսն էլ նախապատրաստ էս Քաթար ու փախավ երկրից Էդմոն Մարոկյանը դարել է հատուկ հանձնարարություններով դեսպան ընդդիմադիր էր կոչվում ժամանակին ժամանակին ընդդիմադիր կոչված Գագիկ Ծառուկյանն էր դատանի մի վճռով զրոյացրել է միայն Շանգրի-լա խաղատան 123 միլիարդ դրամի տուգանքը ու հիմա զբաղվում է կրոնամշակութային գործունեությամբ շահառուներ են չէ այս իշխանազարդման ու ինչ եղավ այս իշխանազարդման արդյունքում որ անցած տարի այս օրերին Նիկոլ Փաշինյանը մուրջ էր ճոճում ժողովրդի գլխին նախընտրական շրջանում իսկ այսօր արդեն գնդակահարում է զանգվածային գնդակահարություն անում միայն այլախոհության համար այո խտրեմ այդ թեմայի մասին դե թեման ի՞նչ է դրանից թե ոստիկանությունը հայտարարություն է տարածել որ որից պարզ է դառնում որ Նիկոլ Փաշինյանը կենցաղային իր է հա դե աս դենդեղ ամբողջ մամուլը գրում է մարդիկ գրում են որ վիճաբանությունը տեղ ունեցել որ վիրավորել է Նիկոլ Փաշինյանը եւ այն դրամար եղել գնդակահարությունը ոստիկանությունը ասում է դա եղել է կենցաղային հողի վրա ստացվում է որ Նիկոլ Փաշինյանը կենցաղային հող է դենց է ըստ ոստի ու պարզվում է որ այդ կենցաղային հողի վրա Որսորդական հրացանից մի կրակոց արձակվեն, դե գրած չի կրակոց, մի կրակոց։ Չէ, իրաց գրած դա ասում։ Կրակոց արձակվել, որից զոհվել է 3, հա, մի կրակոց արձակվել, 3-ը զոհվել է, 3-ը վիրավորել։ 4-ն է վիրավորվել, մի կրակոցից։ Էդի ոստիկանության պաշտոնական հաղորդագրությունն է։ Ըստ ոստիկանության։ Եվ հիմա ի՞նչ է հաջորդելու դրան, եթե վերցնենք նախադեպը, որպես կանոն որոշումները հիմքում նախադեպն է, չէ՞։ Սրան նախադեպը տեղի ունեցել Վայոց Ձորում, երբ որ Նիկոլ Փաշինյանի կողմից նշանակված Վայոց Ձորի մարզպետ Տրթած Սարգսյանը հայտնվել էր զինվորականի փոխգնդապետի մահափորձի սկանդալային պատմության կիզակետում, այդ փոխգնդապետը մինչև հիմա գտնվում է կոմայի մեջ, մինչև հիմա նույնիսկ հոսպիտալից են դուրս գրել տնային պայմաններում է իր անգիտակից վիճակում պարկած արդեն քանի տարի է, իսկ դրան ինչ է հաջորդել որ Տրթած Սարգսյանը նշանակվել է քաղաքացիական պայմանագիր կուսակցության աշխատակազմի ղեկավար, փաստաբանը, որը փորձում էր իրան արդարացնել այդ գործի մեջ, նշանակվել է Վայոց Ձորի մարզպետ, իսկ Տրթած Սարգսյանի եղբայրը Վայոց Ձորի մարզպետի տեղակալ։ Էդի դրան հաջորդող որոշումներն են։ Հիմա եթե Ինչ է, Նիկոլի ժամանակ ինչ է նշանակում։ Հիմա եթե քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորը եւ մարզպետի տեղակալը նրանց հազգականները զանգվածային գնդակահարություն են իրականացրել այլ մարդկանց նկատմամբ միայն կարծիք արտահայտելու համար այնտեղ պարզվում է առաջիկայում պետական պարգևներ եւ ծառայողական լուրջ առաջխաղացում է սպասում Արագածոտնի մարզում երկիրը վերածվել է լրիվ բանդիտապետության ու նրանք ովքեր հայրենիքի ճշնամիներ ովքեր զավթել են իշխանությունը արդեն անցել են մարդկանց ֆիզիկապես բնաջնջելու գործընթացին այրան գետեր են, չէ՞, նրանք ցանկանում այրան գետերը իրատեսած սահմանում էր, կոտորեց ընդ մեր ժողովրդի մի զգալի մասի, հիմա բերելա մեր քաղաքների եւ գյուղերի փողոցներում այրան գետեր փորձում սա։ Հիմա մեկը մի հատ բռնության կոչ անի, մեկը չգիտեմ ինչ անի, տեղում քրեական գործը կհարուցեն, կտանեն, կդատեն։ Իսկ փաստացի բռնությունը իրականացրած, սպանությունը իրականացրած մարդու ոստիկանությունը հայտարարում է կենցաղային բան, հողի վրա տեղի ունեցած միջադեպ։ Խորհրդային ժամանակ մեր Եղեգնաձորի Շատին գյուղում էր եղել, կասնահարել է մարդուն, գյուղապետը զանգել ոստիկանությունը, ասում էր մեր գյուղում է թեթև անախորժություն էլ է։ Գործակատարին դիտապորած։ Հիմա Արագածոտնի մարզում է թեթև անախորժություն էլ է։ 7% գնդակահարում։ Հա։ Ծանր վիրավոր մարդիկ ձեր ոստիկանության պարզաբանումն ու նախ մեր երկնում որ ոստիկանությունը լներ այդ հանցագործությունը չէր լինի որովհետև դեպքին նախորդող իրադարձությունները տեղի ունեցել հունիսի 18-ին եթե հունիսի 18-ին արդեն եղել է վիճաբանություն մարդկանց մեջ եղել է կոնֆլիկտ
Եվ ոստիկանությունը տեղյակ չի եղել դրա մասին, չի կարողացել կանխել, ինքը չգիտի, որ մարդկանց մոտ կա ապորինի զենք և զինամթերք, չի կարողացել հայտնաբերի, այդ լրիվ իրանց անգործության հետևանքը, որովհետև Հայաստանում ոստիկանություն որպես այդպիսին գոյություն չունի, գոյություն ունի միայն Նիկոլ Փաշինյանի դասարանցի ոստիկանապետ, որը տարական տարաճանաչության խնդիրներ ունի, այդ մի անգամ ես համոզվեցի, երբ որ Նիկոլ Փաշինյանը գնացել էր ոստիկանությունում հանդիպման, ընդամենը ասենք մի պիտի բանավոր ասեր, այժմ ձայնը տրվում է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Ձայնը տրվում է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Վահեգ Ղազարյանն է։ Դե ասենք դեմքի արտահայտությունը հուշում է շատ մարդկանց ինտելեկտուալ պատրաստության աճը։ Հիմա սա ի՞նչ է կարող, ոստիկանությունը վերածել են մի հատ Նիկոլ Փաշինյանի անձնական բանակի, միայն ներքին զորքերի վերջին այս կառավարության նախորդ նիստում տված լրացուցիչ, ոչ թե իրանց ընթացիկ ամենօրվա ֆինանսավորումը բյուջեով նախատեսված, լրացուցիչ ֆինանսավորումը կազմել է 2 միլիարդ դրամ։ Երբ 12000 հաշվանդամ, պարզվա, որ դրանց ուտելիքի փող առանձին են տալի, օրը 2900 դրամ էլ, այդ սաղ կենտրոնի այդ ճաշարաններում, արտլանջներում եկել մյուսում, սաղ ոստիկաններ են, ուտելիքը առանձին, պրեմիաները առանձին, հավելավճարները առանձին, գործուղման գումարները առանձին, լրացուցիչ նյութական ծախսեր, տրանսպորտային միջոցների վարձակալություն եւ այլն, պարապանտերի պես այնպես փողոցները գցած։ Հիմա գնացեք Հանրապետության հրապարակում, տեսեք ինչ որ սա մարզերից ոստիկանները բերելստում են Երևան, անտեր վիճակը, մա օպերատիվ իրավիճակը չեն վերահսկում, ոչ մի հանցագործություն չեն կարողանում կանխել, կատարված զահրուրելի հանցագործության փաստով է խեղկատակության հասնող հաղորդագրություններ են տարածում։ Ոստիկանություն փաստացի որպես ֆունկցիոնալ մարմին Հայաստանում գոյություն չունի, գոյություն ունի միայն Նիկոլ Փաշինյանի պաճիչ ջոկատ, որը դրած լսում է, չգիտեմ, մամուլի ակումբներում, մամուլի ասուլիստներում, հարցազրույցներում, մարդկանց ցուցամի ոչ որ արտահայտություն էր, ասենք Արմեն Գրիգորյան, չէ՞, մի արտահայտություն լսեք, գնացեք, հարցակվեք վրան, քրեական գործ արուցեք, ձերբակալեք, ես արեք, այն արեք, գործով է զբաղվում, ի՞նչ անենք, այդի անում են, լրտեսներով լցված, նավաճաններով լցված, իսկ երբ որ ասենք մարդիկ զինված խմբեր ունեն, մարդիկ ապորինի զենք ունեն, բայց դուք ինչ եք անում, այդքան տասնյակ հազարավոր ոստիկաններ, մենակ մայիս ամսին ամբողջ ոստիկանության համակարգը 3 միլիարդ 123 միլիոն դրամի մենակ պարգևատրում է ստացել, դա ամբողջ Հայաստանի երևի կենսաթոշակառուների մի ամսվա աշխատանքն է, թոշակի գումարն է, երբ որ մանկավարժը դեն ասում է, հաշվեք էլի, քրթության փոխնախարար ասում է, ուսուցիչի 1 դրույքը, ուսուցիչները լեզ ասեմ ձեզ, որպես նախկին մարդպես, շատ քիչ ուսուցիչ կա, որ 1 դրույք են ունի, կես դրույք, 100 դրույք, տես ձևակերպը, դրույքի վարձատրությունը 108,800 դրամ, հիմա հաշվեք, տեսեք, պարեկներն ինչքան փող են ստանում, ուսուցիչներն ինչքան փող են ստանում, ոստիկանին Հանրապետության հրապարակում են պարապ, նստարան չկա, որ նստես, սաղ քաղաքում, 4-4-3-3 նստը, մտնում ես Սիրահարների այգի, սաղ Սիրահարների տղամարդը ոստիկանական համազգեստով։ Լսել նոր երևույթեր։ Հա, վա 100,000-ներով աշխատավարձներ են ստանում, այն են զբոսայգում մաստիճան բաների վրա պարապությունից մեռնելու համար։ Եվ նաև մյուս ուղղությամբ եկեք նայենք, ինքը մի ժողովուրդ ասելով էս ասելով, իրա գործը տեսա, ժողովուրդ, դուք բոլորդ վարչապետ եք, տեղ խապեց եք, ժողովուրդ, տեսա գնում եմ փողերը բերեմ, թալանած, ինքը հարստացա դրանց մենակ թողեց, ժողովուրդ, մենք թողեց, մենք դրանց հաշը թալանում է դրան, դեզ հարկերն ինչքանա բարձացրեք, գներն ինչքանա բարձացրեք, այո, դոլարի կուրսի ինչքանա գցել, իրաննա միլիարդներ վերցնել, իրաննա թալանն, իրաննա իրա թիմիննա, կաթանը չասեցի, դե ծախսերի մասին էլ ոչ մեկ չի խոսում, ժողովուրդ, հիմա է, տեսեք ինչ ես բան մտածեց, էլի, իբրև թե Շիրակցի, Շիրակի դաշտավայրի ժողովուրդ, ես ձեր մասին եմ մտածում, այլ ես մանիպուլացիան նայեք, էլի, նրանց էլ հավատացրել է, իբրև իրանց վիրավորել է Արմեն Գրիգորյանը, ինքն էր Շիրակի ժողովրդի համար հուզված, այն որ տանում էր սպանելու, այն որ չգիտեմ էլի, միչև հիմա այդ մասունքները կա այդ պարկերի մեջ, գերիները այդ տեղ, չէ,
Դե չի, որ սահմանի սպանում են, որ նվաստացնում են, ստորացնում են։ Ես տասնյակ տարիներ, որ իրա կողմնակիցները ինք Ղարաբաղցիների հասցեին, ինչեր ասես, որ ասում են, որ ասում են Ղարաբաղցիներին ինչ պիտի անեն, Ղարաբաղցիների հասցեին վիրավորանքները, մեկը պատասխանատվության ենթարկվելը, բայց մեր պրոբլեմները ինչից առաջացավ, այդ հայաստանցի Ղարաբաղցի տարբերակումից, չէ՞, մինչև հիմա ո՞վ է տարբերակ է շիրակցի և հայաստանցի, արարացի կամ հայաստանցի, բայց Ղարաբաղցի հայաստանցի տարբերակումը կա, չէ՞, այդ տարբերակումը ոչ մի օր, ոչ մի ժամանակ դրական իմաստ չի ունեցել։ Բա մեկը պատասխանատվության ենթարկվել է դրա համար։ Չէ, բայց այսօր իբրև թե ձեր մասին եմ, իրաց մասին եմ մտածում։ Շիրակցիները դաշտավարի ժողովրդին իբրև մտածելով, տեսեք, տեսեք, մեզ բան են ասել, ձեզ են գլխից է ասել, որ վերսես տարավ կոտորելու, ձեր երեխեքին ինչքան զոհ ա եղել ու տարել են, ուրեմն ժամանակ չէ, իբրև թե Արմեն Գրիգորյանը Շիրակի մարզում մի ձև էր են ունել մեկներ այդ համակարգում, ամ ես բոնը ասել։ Շիրակի մարզում, երբ որ այդ ընդդիմադիրները գնում էին հանրավակի, բանը անհատ կորածներից, գերիներից, մեկի ծնողը Գեղամ Մանուկյանին ասում է, քո պատճառով է, որ մեր երեխուն չեմ բերում։ Ասում է, ի՞նչ մեղք ունեմ, ես ի՞նչ եմ արել այդ պատճառ։ Ասում է, դու դրոշը վառել ես։ Թուրքիայի դրոշը վառել եք Հանրապետության հրապարակում, այդ լավ մտածում եմ, ասում եմ, մեզ մարդ ես, էլի, ասենք տարիք առած մարդ ես, պիտի տարիք հետ մի քիչ իմաստություն չէ մարդ ունենա։ Լավ, եթե մի հատ հիմար այդ ապուշությունը քեզ դուս է տվել, ասելա, որ դրոշի պատճառով է, դու չես մտածում, ասես, դրոշը վառել են 2022 թվականի ապրիլի 23-ին, դրանից անցել է ընդամենը 10 օր։ Լավ, ասենք, մեր երեխուն գերությունից չեն վերադարձել վերջի 10 օրը դրոշի պատճառով։ Բայց քո երեխեն գերության մեջ է հայտնվել 2020 թվականի դեկտեմբերի 10-ից։ Բա չես ասում, այդ ասողին չես ասում, բա դեկտեմբերի 10-ից մինչև 2022 թվականի ապրիլի 23-ը ինչի գերիներին չեմ բերել։ Եվ որ այդ ընթացքում դուք բազմաթիվ անգամ, հիշում եք մի անգամ մեծ աղմուկ բարձրացավ, երբ որ մի հատ դատարկ ինքնաթիռ եկավ Բաքվից, որ Մուրադովը գնացել էր, բոլորի մոտ են սպասում, ներ ասին ինքնաթիռ է գալի, բոլորը գնացիններ է բունի օթանավական, սպասեցին, ասին գերիներ է գալի, գնացին, տեսան, ոչ մի գերի է չկա, ընդամենը մի զոհվածի աճուն էր բերել հետը, ու ինքն էլ Մուրադովն էլ եղավ, ասաց, ես ճիշտ ասած գերի չեմ էլ գնացել, որ բերեմ, ես իմ աշխատանքային ացով Բաքվից գալ, ընկավ մի շաբաթ, դրանից հետո մի 20 օր մենակ այդ հարցերն էր քննարկվում, ծնողները ակտիվացան նորից տեղից, ընդեն սրանք ընդունեցին, այդ սարեցին, խապ խփեցին, այս մարդը անցավ գնաց, դրանից հետո ոչ գերի է եկել, ոչ այդ հարցը քննարկվել է, բայց ինչա տեղ ունեցել, Ալեն Սիմոնյանն ասել է, որ գերիներն իմ համար գոյություն չունեն, դրանից չեն նեղացել, Նիկոլ Փաշինյանն էլ ասում է, Շիրակի դաշտավարի առաջադը չեք նեղացել, չէ՞, պիտի նեղացել, 2000 դոլարանոցով ավտոյիտեր արել, 75%-ը երկրի հանձնելա չեն նեղացել, չէ, դա հանձնողը 2 միլիոն դոլարի ավտոյիտեր արել, 1000-ից ավելի խոշտանգված, մորթված, սպանված, չգիտեմ, չէ՞, չեն նեղացել, դրա համար չեն նեղացել, չէ, դա նեղանալու չի, իրանք տղաների տարելա, մորթել են, սպանել են, չէ, դրա համար չէ, չէ, դե կռիվ այլ է, դեց այլ է, բայց ինքն ասեց, ես եմ գլխավոր հրամանատարը, մեկը դեռ չկասկացի, հեսա անանեկը գնան դե հրամանատար կլինի բունկերում, մեկ չեք նեղվել Շիրակի դաշտավարի ժողով, իբրև բան է, իրանց էլ դրել են, իբրև Նիկոլ իրանց մասին է մտածում, հասկանում եք, հիմա նոր բլեֆ, Նիկոլը բոլորի մասին է մտածում, այն այս Շիրակցի դար, վախ, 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 Արմեն Գրիգորյանի ձեր հանրապետության նախագահ կոչվածը, ասում է Մոսկվա, Սանկտ Պետերբուրգում հայ համայնքի հետ հանդիպման ժամանակ, ասում է, մենք ադրբեջանցիներին առաջարկում ենք, ասում ենք, եկեք Վայոց ձորի ճանապարհներից օգտվեք, մինչև որ դուք ձեր կողմից, մենք մեր կողմից ձեր համար ճանապարհներ կսարքենք, դուք հասկանում եք ինչ ասում, այսինքն դու այդ առաջարկը ում ես անում, Ադրբեջանի, որը փակել է Գորիսից Կապան քո ճանապարհը, դու հիմա հանրապետության նախագահ ես, Հայաստանի խոշոր քաղաքներից մեկից կարաս գնաս այդ քաղաքի մարզի մարզկենտրոն, դու կարաս գնաս այդ մարզկենտրոն խոշորացված համայնքի ճակատեն բնակավայրից այդ համայնքային կետրոն Կապան, բայց ինչի՞ չես կարա գնաս, որովհետև ադրբեջանցիներն են, չէ՞, փակել քո ճանապարհը, բա ադրբեջանցիները քո ճանապարհը փակել են, դու էլ իրանց առաջարկում ես, ասում ես, ամբողջ Վայոց ձորը քեզ փեշք է, հա, եկեք ձեր համար տվեք Վայոց ձորը, ոտի տակ գնացեք, իսկ եթե նա եկա Վայոց ձոր, ո՞վ ասում, որ պիտի գնա Նախիջևան, մարդը ջերմուկը տեսնողը կլի կետա Նախիջևան, կգա ջերմուկ, կետա կկանգնի Միասնիկյան 12 շենքի առաջ, այդ մեր շենքն է, մեր ներքևի հարկի հարևանը 88 տվին Գյորգյոզն էր, կգա կասի, ես Գյորգյոզի տղան եմ,
Ese germki khakh soveti gorskomi 1981 tvi ordere vor et bnakaravela ins meng brni tega hanvatsenk meng phastakanner enk ba mes ura im bnakaran yes uzumem aprem im hayre mahatsela enger Gheorghioze yes el ira Gheorghioze oglinem im tuna tvek ins kasen es tuna arten kadastrum gratsvats a urushi anunov bats Hayastanum Evramiutyan despan tikine arak khasni germuk U casi gîtec în jevra miuțiune, iar cu miliard veți sau milion euroi finanțagan ajac tuțiuna nahate se, și unii chi e vaios zori marzi care au tuțiuneri amra pent ban hamar. Iar menc, tot benacanele borul mâna din astereri, jevra miuțiune că caruți, cior sat, bazba benacara nai, norșeng, germukiți, brnite la hamvat, adelbejan sineri, vedea benachesman hamar. Udacă ni voi șmea în germukum, franketan, Ելեգնաձորի Վարդահովիտ գյուղ, ասեն, «Իա, այս մեր գյուղը դուզը եփա դարը Վարդահովիտ»։ Այդ արարածիները, որ ընդունում էին Նիկոլ Փաշինյանին իր այն բաժոլիներով, բայց կգան կեթան ասեն, «Իա, այս ի՞նչ գյուղ Արարատ»։ Դավալույի անունն եք դեկները գյուղ Արարատ, այս ի՞նչ Վազգեն Սարգսյանի արձանա։ Իրան գիտեն Վազգեն Սարգսյանի արձանը ո՞նց վարվեն։ Երբ որ Հայաստանում իշխանությունը Նիկոլ Փաշինյանին ալնում, Ու կարող է ափսոսան, որ կան Արարատ կամեթան մասից, որ եթան վարդեն իսկ կան Երևան, իսկ Ալիևը ինչ ասե։ Հենց այդ ասե, որ Երևանը, Զանգեզուրը, Վարդենիսը, դրանք մեր պատմական հողերն են, որտեղ մենք պիտի վերադառնանք ու պարտադիր չի, որ վերադառնանք զենքով ու տանկերով։ Այսա գալիս են, ու Հայաստանի նախագահի պաշտոնում գտնված մարդը Օգտվելով առիթից, որ փակա Երևանի պետական կրկեսը, եւ հնարավոր չի այնտեղ բեմադրել փիտրած հավով որևէ ներկայացում, պատրաստ է Վայոց Ձորը տրամադրի ադրբեջանցիներին։ Ընդ որում ո՞նց է բացատրել այնտեղ դրանից մի շաբաթ առաջ ոտնկայս ծափահարում է Զելենսկու ելույթը։ Զելենսկու ծափահարում է, դու գնացել ա Պուտինին էլ ինչ ասում, բա։ Այդ նա բացատրենք, ինչ ասում։ Ուրեմն նախ Ռուսաստանի նախագահի կայքում այդ երկխոսությունից մի հատ կարճ հատված Պուտինի ելույթից է ողջունի խոսքը։ Սենց մի դրա 2/3 չափով տեքստ սրա ելույթից է, դուրներն եկել է, այդպես երևի բանի համար ասել են իշքա դեն ենք էլի։ Ու ինչ ասում։ Ասում է, երբ որ ես Երևանի քաղաքապետ էի, դուք էլ Սանկտ Պետերբուրգի քաղաքապետանի աշխատող էիք։ Ուզում ասի հասկացար չէ հիմա իմ ու քո տարբերությունը էլի։ Ես քաղաքապետ էի, Դու ընդամենը քաղաքապետի օկրական էիր։ Այդ ձեր Աստված համար հայտարարություն ես էլի դու։ Բա, դա իմացի էլի, իմացի դու ով ա քո առաջ նստած էլի, քաղաքապետան նստած։ Ասում ա ճիշտ է, ես ոչ մի բանից գլուխ չեմ անում այդ դիվանագիտությամբ նոր եմ զբաղվում, բայց մի բան, որ ի վրա շատ մեծ տպավորություն ա թողել, ձեր ընդունելությունն ա, որովհետև ինձ մի քանի մարդ ա հսկում։ Քույժ գործքես քանի մարդ ա հսկում, քո գործով զբաղվի, այդ հսկող իրա գործը գիտի, դու այդ հսկողի չտեսության, ասենք պրիմիտիվության, ամենավերջին խայտառակության աստիճան։ Ու նստել է Պուտինին, պատմում է, թե Արցախյան պատերազմի քրոնիկան, թե երբ է դադարեցվել պատերազմը, երբ կարա, այդ ասում է պատերազմը դադարեցնողին, պատերազմի ժամանակվա գործազուրկը։ Ինքը պատերազմի ժամանակ եղել է գործազուրկ, պատերազմը դադարեցնողին պատմում է, թե երբ է դադարեցվել պատերազմը ու երբ կարար դադարեցվեր։ Հիմա դուք ասեք պատկերացնում եք, Պուտինը վերջ է էլի աշխարհի ամենամեծ երկիրը ղեկավարող, ի՞նչ է էլի մտածում, ասենք սրա այս ապուշությունները լսելուց էլի։ Մենակ մի բան ասում, մենք շատ լավ տենում ենք ինչ է կատարվում Հայաստանում եւ դրա շուրջը, այսինքն քեզել ենք տեսնում, Էմիշինել ենք տենում, Հիմնուստել այսինքն անկարճ չմտածեք էլի, որ մենք չենք տենում կամ հիմա այդ հիմարությունները, որ դու ես տալի, ես էլ քաղաքավարությունից ելնելով լսում եմ, չեմ հասկանում, թե դու ինչեր ես դուս տալի։ Բայց այս ամեն ինչը մեր քթից է գալի, դուրս գալի։ Սրա արդյունքը այն է, ավելի շուտ հետևանքը, որ հեսա հուլիսի 1-ին վտանգ կա, որ Բերձորում դրվելու է ադրբեջանական դրոշ։ Բերելու են Բերձորում դնեն ադրբեջանական դրոշ։ Բայց ճանապարհը թողնեն երթևեկելի, մինչև շահագործման կհանձնեն սեպտեմբերին է պլանավորում երկրորդ ճանապարհը,
Ստեղից Բերձորից կփակեն հիմնական ճանապարհը, որ նոյեմբերի 9-ով ամրագրված Լաչինի միջանցքա կոչվում, 5 կիլոմետր անվտանգության գոտու, տեղափոխում են մյուրի շատված, որը ոչ մի անվտանգային երաշխիքներ չունի, ոչ մի տեղը դրա մասին գրված չի, ստեղ էլ ասում են, Ղարաբաղում էլ են ասում, այսօր երեկոյան ավելի մանրամասն կխոսեմ այդ մասին, ադրբեջանցիները մեր համար այլընտրանքային ճանապարհ են կառուցում. Ես շատ մեծ հաճույքով ուզում եմ ծանոթանամ այն ապուշի հետ, նկարվեմ նրա հետ, ասեմ, որ նկարում ես եմ եւ այդ ապուշը, ով որ հավատացել է, որ ադրբեջանցիները իրենց կողմից վերահսկվող տարածքում ադրբեջանական բյուջեի միջոցներով թուրքական ճանապարհաշինական ընկերությամբ հայերի համար ճանապարհ են կառուցում։ Մարդկա, որ դրան պիտի հավատա ու դա իրանք իրանց համար ճանապարհ են կառուցում, որպեսզի Կուբատլուի շրջանից Վահագն Խաչատրյանի տված երթուղով գնան Նախիջևան։ Ո՞վ ես դու, որ ինքը քո համար ճանապարհ կառուցի։ Մարդը, որ եկել է քո երկրում քո ճանապարհները փակում է, իր երկրում քո համար ճանապարհը կառուցում։ Այդպես ապուշների հույսին ենք այսօր մենք մնացել, որ վերջնական կորցնելու ենք վերահսկողություն Արցախի նկատմամբ։ Ոչ միայն Արցախ։ Արցախում էլ ասում է, կա բանը, մարդկանց, մարդու իրավունքները դա երաշխող մշակույթը, այս խորհրդային միությունը, այնտեղ որ դու կարանաք ինքնություն պահպանել, կարողանաք ընդ բնակություն հաստատել։ Խորհրդային միություն չէ, Նախիջևանի ճակատագիրը։ Թեկուզ։ Չէ։ Ղարաբաղում բա ինչ արելու։ Բա անկախ Ադրբեջանում ինչ արելու։ Ցեղասպանություն չի ավարտվել։ Ադրբեջանական դրոշի ներքո այսօր Հադրութում քանի հայ է ապրում։ Ստեփանա բանում, Շուշիում քանի հայ է ապրում։ Այդքան էլ ապրել է Ստեփանակերտում։ Հա՞։ Հադրութում այն կապրում է դա։ Հա, շատ լավ են ապրում։ Հա, Ալեն Սիմոնյանը ընդեղ առանձնատուն։ Ալեն Սիմոնյանը ընտանիքը Շուշիում ապրում։ Այո։ Նստավայրը փոխել են ընդեղ, բայց Շուշիում Շուշի, հա։ Արայիկ Հարությունյանը 2019 թվականը, եթե 20 թվականը, եթե չեմ սխալվում, մայիսին գրառում էր արել, թե մարտին, որ 2022 թվականի մայիսի 9-ին, այսինքն որ անցել է, էլի, Շուշիում կբացվի Արցախի պարլամենտի նոր շենքը եւ Արցախի խորհրդարանը կտեղափոխվի Շուշի։ Չէ, ուրիշ բան ասացել ինքն, դիտեր ինչ անում։ Դե հիմա հարցը ասեմ, դու Շուշիում երթում տված Արցախի նախագահն ես, ճիշտ է։ Վաղը գնա Շուշիում Արցախի պարլամենտի հատուկ նիստում մի հատ ելույթ ունեցի, ասա, որ դու քո խոստումը կատարել ես։ Եթե դու դա չես արել, դու ո՞նց ես Արցախի նախագահը։ Ու արցախցիներն էլ դա հանդուրժում են, հասկանում եք, այդ ամենասարսափելին։ Դրանք ասենք Արայիկին համարում են Արցախի նախագահ։ Մեկը մնացել է դրա կառավարությունում նախարար, մեկը պետական նախարար, մեկը անվտանգության խորհրդի քարտուղար։ Ծիծաղի առարկա։ Դիտալի Բալասանյանը բան, ես ասեմ, որ շատ կեղտոտ հակակարուզա գնում։ Եթե մեզ արդեն հասկանալի է որտեղից, ինչ է վերջին մարդկանց էլ էլի այդ հարցերը, դե Դիտալի Բալասանյանը դե գիտեք այն ամենը փորձում է, չէ՞, ինչ որ բաներ պահել, չէ՞, իր հարցերն էլ ծնվում։ Բայց պետք է, բայց անկեղծ ասեմ, պետք է հասկանալ իմ վայրա կարգավիճակը։ Դիտալի Բալասանյանը ճանաչելով իրեն այն օրինայնի։ Բայց հիմա ինքը ինչով է զբաղվում։ Հիմա ինքը Արցախի անվտանգության խնդիրներով է զբաղվում, ենթարկվելով Արայիկ Հարությունյանի, ես ճիշտ ասած։ Այսինքն Դիտալի Բալասանյանի միակ գործը պիտի լինի ձերբակալել Արայիկ Հարությունյանը, տեսանք։ Բա Արցախի անվտանգության շահերը գումարը չի գա, բայց մյուս կողմից վերելուցում։ Եթե ես այդ գումարով եք վախեցում, բայց ընդհանրապես դուք չեք լինի Արցախի։ Ինչ գումար։ Այս ազգակոչական։ Ինչ է, գումարը ինչի համար է։ Հաստագլուխ գործարանները ասում են, մենք Արցախին նրան ենք տալիս, այդ բանը գումար էլի, հա։ Գումարն ինչի համար ապրելու, եթե դուք ընդ չեք ելնելու, ի՞նչ տարբերություն գումարը ինչի համար է։ Հեսա գալու եք, լսվեք Երևանի փողոցները, մի մեքենա ուղեբեռով, ասենք ձեր Ժիգուլու մեջ ինչքան չամադան կտեղավորվի, այդքանով եք գալու, որովհետև ձեզ երկրորդ ռեյս գնալու հնարավորություն ոչ մեկ էլ չի տալու, որ դուք մտնեք Արցախ։ Ու դա Արցախի անվտանգության շահերը, հիմա կոնկրետ, հիմա իմ կարծիքով Արցախում եթե մի հայրենասեր մարդ կա, այդ հայրենասեր մարդը պիտի Արցախի նախագահին վերցնի կամ սրան ստեղից վերցնեն, տանեն գցեն Արցախի բանտերը։ Լավ։ Այո։ Որվա մի քանի գլխավոր թեմա կա, դրանով ավարտենք նախ։
Este հարցնում էին, ասում էին, այս որ լինելու հարավակ թե ո՞նց այո, շտաբ հարավակ հարավիրված է ֆրանսիայից։ Շտաբ հարավակ էրա հարավիրված ժամը 7-ին ելույթ ունենալի էք, թե դեռ չգիտեմ, իշնելու եմ, թե ու՞նք Երևան։ Ժամը 7-ին բոլորս հրապարակ Գագիկ Ջանգիրյանը քայլ սաով է, հետո ԲՏԽ անդամներին ապացուցեցի, որ Գագիկ Ջանգիրյանը գալը քաղաքական է, Մելիքջանյան, Բեկմեզյան, Խաչատրյան, ձեզ տեսնեմ, Վարույթ Հարուցեք, Վարդազարյանը աղմկարու ձայնագրությունը հրապարակելուց հետո ԲՏԽ անդամներին, խիստ կասկածում եմ, ինչ եք մտածում։ Գիտեք ինչ, վաղուց է, որ պիտի յուրաքանչյուր պետական պաշտոնյա իր պարտականությունները կատարի, բայց եթե որ պետություն է, դատարի իր ֆունկցիան, ու դրա համար պետք է, ես ինչ եմ ասում, որ մենք չպիտի կենտրոնանանք, մենակ Նիկոլ Փաշինյանի վրա։ Չէ, պիտի կենտրոնանանք։ Չէ, միայն իր վրա չպիտի կենտրոնանանք։ Չէ, հենց միայն, որտեղ Իրանով է պայմանավորված, Իրանը հարցը պիտի լուծի։ Բայց Իրան ծառայող յուրաքանչյուր մարդ։ Չէ, Իրա հարցը պիտի լուծի, այն մնացածը կհայտնեն, հենց Իրա հարցը։ Կամ հակառակը։ Պետք է բոլորին հուշել, հասկանալ, որ իրանք ոչ պակաս հայ ժողովրդի շտամիներ են։ Եթե իրանք ծառայում են Նիկոլ Փաշյանին, որտեղ կա մի բուն խնդիր, բայց Բուրգը որպես կանոն ներքևից է, չէ՞ քանդվում։ Մեկի հարցը պիտի լուծեք, գլխավոր դերը, հարցը պիտի լինի Բուրգը ներքևից քանդի, որ այդ գլխավորն էլ դղկոցով լինի ներքև։ Ինչ կարաշը գտնում է, հարավակներ, մի ամեն ինչ որ անցկացնում, մի նպատակ հեռացնել դրա մյուսները, այն որ պատի տակերում իրանց տեղը եւ հակառակը մյուսներին հեռացնելով հասնել իր հեռացմանը, որտեղ ասում են դե չես տասնում որ հիմա հիմնախնդրի չգիտեմ ինչ էս որ հեռացնես նրանք Արցախ հիմնախնդրի հարցներ կլուծվի, սահմանի հարցներ կլուծվի, մեր ջրի հարցներ ոնց որ լուծված ա եղել, բանակի հարցներ կլուծվի, ուրեմն մի խնդիր, մի նպատակ, մի օր առաջ էլ Վարդենիսում չես սահմանի վրա զոհ ունեցանք, աթսի երկիր առը Ադրբեջանը, հիմա ասում ա բանը ինքնել ցինիկ, ես խաղաղության դարաշրջան եմ բացում, բայց երաշխավորված չի, որ խաղաղություն արել է, կարա նաև պատերազմ լինի։ Ադրբեջանի նախագահն էլ ասում է, Զանգեզուրի միջանցքը, եթե մեզ չտրամադրեցիք, մեզ էլ մենք դա անել ենք պատերազմով։ Սա էլ ասում է, մենք Զանգեզուրի միջանցք չենք տրամադրելու, ուրիշ կարող, այսինքն այս պահի այդ երկուսի խոսույթի համադրությունը իրա մեջ պարունակում է պատերազմի ռիսկեր, ու սա միայն այն դեպքում ալում, երբ որ ինքն է Հայաստանի վարչապետը, որովհետև ինքն է ստորագրել նոյեմբերի 9-ի հայտարարություն, եթե Հայաստանի վարչապետը լինեմ ես կամ դուք կամ ուրիշ որևէ մեկը, պիտի ասի այդ փաստաթուղթը, ես չեմ ստորագրել, որ ես դրա համար պարտավորություն վերցնեմ, սա մեր պետությունը չի վավերացրել, սա միջազգային փաստաթուղթ չի, եւ դու ոչ կարաս դայդիս պահանջել, ոչ ես կարաս պատերազմ անես, իսկ պետությունը լուծարում է, բանակը լուծարել է, արդեն քանի օր այս զինված ուժերի գլխավոր շտաբի պետ չունենք, շտաբի պետի տեղակալներ չունենք, հրամանատարական կազմ ում տենում են, բոլորին ձերբակալում են, ես վերջին անգամ ում բռնեցին հրետանային զորքերի հրամանատարին, չէ՞, իրա հրաժարականը 2021 թվականի փետրվարի 25-ին պահանջածներից հերթականը, հերթով սրան սաղին բռնում տանում նստած մոմակուլը, չէ, իրանց հասնում է, բայց որ մենք անենք, ոչ թե Նիկոլը։ Չէ, իրանք իրար արժանի են։ Չէ, իրանց բոլորին բանդ հասնում է սրանց, ովքեր այդ հայտարարությունը ստորագրելն ու հետևողականություն, բայց դրանց բանդ նստացնողը պիտի Նիկոլը չլինի, մենք պիտի լինենք Նիկոլի հետ միասին իրանց նույն բանդում նստացնող։ Ուղղակի դեմ տեսնել, որ այն որ երբ դու ձեզ քեզ դենց ես փողոված ձեզ հետ։ Այդ գլխավոր դատախազը, որ հիմա դրան սանկցիաները տալիս է ձերբակալության, դու մի հատ ուշադի լսի, որ Աննա Վարդապետյանը իր սանկցիա ոնց է ստորագրել։ Իսկ որ լավ է, այսինքն իրար լավ արժան է, մի կողմից էլ ասում եմ, պետք է երևի հետ քաշվենք, օրինակ սենց հաղորդումներ չանեմ, ես մշակութային հաղորդումներ անեմ, դուք էլ ոչ թե լուրջ չափից դուք լուրջ մասնագետ եք, գնաք ձեր մասնագիտը թողեք, թող իրար, որտեղ ոնց գնդակահարող, եթե մարդը ինքը ներսից ներսում հանցագործ է, խուլիգան է, այլանդակություն է, գնդակահարող է, կրակող է, չէ, բիժված կա, ի՞նչ պետք է անել վերջում, ես ու մի հատ ֆիլմի անուն տվեցի, խժռում է, չէ, իրանք վերջում իրար թողեք, ուղղակի երկիրն է, երկիրն է ափսոս, Սվետլանան ճիշտ է նկատել, ոնց դագաղներով մտան հրապարակ, այդպես էլ դագաղների իշխանություն սարքեցին, չորս կողմը մահ, սարսափ, վախ, ուրեմն հիմա արդեն պարզ է դարձել, իրան թվաց թե բոլոր հարցերը լուծել է ընտրությունով, ընդդիմությունով, ինչ անում, ուրեմն նրանք, ովքեր իմ դեմ ինչ-որ բան են ասում,
ձերբակալել, քրեական գործեր, բայց նրա որ մի քիչ ավելի խիստ էր ասում, ուղղակի գնդակահարել։ Մեկը դա չի պատժվելու։ Այո, մեկը դա չի։ Անը կդնենք կենցաղային հողի վրա, տեղ ունեցած մեթեթև անախորժ։ Տեսեք, սպանությունների բանդայի բանի գլխին կանգնած էր Վանո Սիրադեղյանը, տեսեք ուր հայտնվեց իր բանդայով հանդերձ։ Բայց եթե Վանո Սիրադեղյանը պես հրամայում էր գնդակահարել, գոնե թույլ չտվեցին կամ ինքը երկիրը չտվեց եւ եղաբրորը չմեծացավ։ Ոստիկանության պատվո պահակախմբով հասարակության բանացին։ Այո, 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 ինքը բան է, չէ՞, հետախուզման մեջ գտնվող մարդասպանական բանդա բարելու համար։ Իսկ ոստիկանները, որոնք որ թերացում են ունեցել, որ իրեն չեն կարողացել բռնել հետախուզման մեջ, պատվո պահակ էին կանգնել իր դագաղ։ Այո։ Մենք արտակարգ իրավիճակում ենք ապրում, ժամանակներում ենք ապրում, բայց հրեշավոր դուր է բացվել, հրեշավոր, այն իմաստով, որ եթե բանը հասնում է նրան, որ արդեն գնդակահարել, սա ոչ մի առնում է։ Ու մնալ անպատիժ։ Չի, այդպես չի լինում։ Դե հիմա չտեսնենք, չէ, էս առնով, էս առնիչը մի անգամից ու մեկի գլխին այսպես միաժամանակ, այդպես է լինելու, ինչքան ուզում է իրանք աղոթեմ, բանի ուղամի երանգների տակ կամ այդ բառը, որտեղ ոնց որ ձայնը իրաց հասնում, այլ մեկ էս խզվելու է ու պայթի իրանց գլխին։ Երևանի կենտրոնում ու այլ տեղերում ու սահմանում ու ամենուր, որտեղ որ իրանք կլինեն, որտեղ վտանգավոր դուռ եք բացել, դեռ հələ ոչ մեկին գնդակահարությունները այս բանը լավ տեղ չի տարել, էլ չեմ ասում հայրենիք հանձնել, եռաբլուր մեծացնել, անօթևան մարդկանց թողել, հաշմանդամներին այդպես թողնել եւ անբարոյական սրիկայի պես պարգևավճարներ ինչ-որ խմբերի, խմբավորումների ավելացնել, երբ որ դուք ունեք անդամալույս, չգիտեմ, ոտքից, ձեռքից զրկված տասնյակից ավելի մարդ, կույր այդպես զինվորներ, նախկին, հա, սպաներ եւ որը ցերեկով նաեւ գնդակահարել է սպայի, ի դեպ, հիշում եք, այն հիստերիկ, մի հատ գոլեգա էլ ունեինք, մի հատ այլանդակություն, իբրե գոլեգա էլ ինչ-որ այդ հիստերիկ բղավոցները հարսնակարի մոտ սպայի են, բանը, ուր ենք բա։ Բայց տրթատի զոհ ինչ է, փող գնդապետ է, կոմոյի մեջ գտնվում։ Հիմիկվա դեպքերի մեջ էլ կա։ Ուղղակի այս ամեն ինչի մասին, տեսեք հիմա մենք տալիս ենք անուններ, Տոնոյան, մյուս, ովքեր են, որ հերթով այսպես անուն գրողից ոսնանետում է, Նիկոլը եւ ինչ անում իրա։ 12 հոգի արդեն իրա ստորագրել բանը, հրաժարականը, բանը 40 հոգուց 12-ը արդեն պաշտոնազրկված են բանը։ Ծառայողներին ինչ է սպասում։ Հիմա որ այդպես քրտնաթոր, իբրև թե քնիչներ, դատախազներ դեսպոտորում եք։ Բոլորը մի օր։ Ես ձեր հարցերը կլուծի։ Իրավիճում մարդը մի հատ վարդիկ իրաց մեջ մի ինչ-որ բան ունի, այ դա իրաց չի վերաբերվում։ Այ իրենց հաստատ չի, որ եթե մեկին տոնան առաջ է։ Իրը չի, չեն են սիրուն առնջ։ Ինչպես լավ, պես ոչ նորակալություն, ծանր ու իսկապես ծանր ու ենք ապրում, ողբերգական ու ենք, բայց սա էլ կանցնի։ Շնորհակալություն, շնորհակալություն, ողջ ընթացքում, հետևում էիք մեզ։